Bana der çiğacel ve çinç. Tınayım. Düşe kim acela? Onlar çıkan. Da. Aa, gorin ya. Ten tile. Tile bu sayın bali. Bana. Ne yapacağım? Tile üstüne. Evet. Ne yapacağım? Aa, esin ne sen sirun tile de ben? Aa, ye premian davetinle. Hemen. Hayda. Դա հիմա ցույց թե տանը որ աճեցրել է ինչ քանը երկար։ Բայց մեծ էլի մա։ Այ այդ տանինը, տանինը, այ այդ տան, տան, ահա։ Նույն օրն է ցան էլ Դավիթ։ Ահա նույն օրն է մերկուստը ցան է։ Բայց երկար ծիլովը որտեղից։ Նույն ժամանակով է մերկուստը ցան է։ Էլի մամուլա։ Կարող է սա ավելի ուշ է։ Էլի տանն է սպանը, դպրոցը, չէ՞։ Good job.